Knana Kar, Hazar in Harur Yotfaka, Mjurche. Janabari Skizba, Hazar in Harur Tasnut Tvaka, Ani. Ակադեմիկոս Նիկողայոս Մարը վերջին տեղումներն էր կատարում հայոց երբեմնի ծաղկուն մայրաքաղաքում։ Ինչ էր որոնում այստեղ աշավախամի երիտասարդ նկարիչը, Մյունխենի ակադեմիան ավարտած ու հայրենիք դարձած Հակոբ Կոջոյանը։ Ազգային մշակույթի հինավուրց կանձերը, ազգային ավանդների շունչը, ժողովրդի հարատևող ոգին, Անիի ավերակները, Կոջոյանի առաջին գլուխ գործոցը։ Հայկական մունետի։ Հեքիաթից ելած պատանին ավետում է հայ ժողովրդի վերածնունդը։ Նոր կյանքով ապրող հայրենիքը։ Կոջոյանն ստեղծում է բնանկարների մի շարք, ուր մարմնավորում է Հայաստանի հավաքական կերպարը, պարզ ու լսեմ, որպես կոթող, ապրող հայրենիքը։ Հայրենիքով ապրող նկարիչը։ Ախավցխա, ժողովրդական արհեստների ու հնագույն ավանդույթների այս քաղաքում է ծնվել Հակոբ Քոջոյանը։ Ախավցխայի ոսկերիչ ու արտաթագործ վարպետների հռչակը տարածված էր ոչ միայն Կովկասում, Արիև Եվրոպայում ու Արևելքում։ Այդ վարպետներից մեկն էր Կարապետ Կոջոյանն էր, նկարչի հայրը։ Ոսկերիչ պապերից ժառանգած հմտությամբ Հակոբ Կոջոյանը իմի բերեց հայկական և հին արևելյան զարդարվեստների սկզբունքները ու նորովի մեկնաբանությամբ ստեղծեց գրաֆիկական պատկերների մի շարք։ Գրաֆիկական գործերի հետ մեկտեղ Կոջոյանը Պարսկաստանում ստեղծեց նաև թեմատիկ կոմպոզիցիոն ժանրի գեղանկարչական պատկերներ։ Ազնը 122 թվականին Կոջոյանն ավարտեց Սասունցի Դավիթ պատկերը։ Կոջոյանի Դավիթը ստեղծվել է մոնումենտալ արվեստի սկզբունքներով։ Նկարիչը նշանակություն չի տվել մանրամասներին, ժողովրդական հերոսի էպիկական կերպարը մարմնավորել է ընդհանրացված ձևերով։ Ժողովրդական վեպի շուրջ 30 դրվակ ամփոփված է միասնական կոմպոզիցիայի մեջ։ Չափերով փոքր գրաֆիկական այս աշխատանքը հնչում է իբրև մի հսկայական որմնանկար։ Ինչպես դյութազնավեպում Կոջոյանի աշխատանքում ևս, դեպքերն անսպասելի թռիչքով հաջորդում են միմյանց։